Բարև ձեզ, արգելի հեռուստատեսներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Իսպանիայի եզրույթում Ստենֆորդի համալսարանի քաղաքացիության դոկտոր Արթուր Խաչիկյանը, շնորհակալ պարոն Խաչիկյան։ Բարևս։ Արցախ հաստատության հայաթափվել է եւ հիմա տարբեր սցենարներ են քննարկվում, հայերը կվերադառնան Արցախ, չեն վերադառնա, կմնան Հայաստանում, կտեղափոխվեն։ Դուք ելնելով այս ստեղծված իրավիճակից, Ադրբեջանի հրապարակային տրամադրություններից, աշխարհակահաղական վիճակից ինչ եք կարծում, հնարավոր է արցախցիների վերադարձ և ինչ պայմաններում են դա հնարավոր, օրինակ Սամվել Բաբայանը հայտարարում է, որ ինքնավար մարզիկ արքավիճակ գոնե պետք է լինի, չգիտեմ, հավանական է, որ Ադրբեջանը նման սցենարի համաձայնի։ Սկսեմ անմիջապես ձեր հարցից, ոչ, հավանական չէ, նրանք շատ անգամ ասել են, որ որևէ արքավիճակ չեն տա, որոշ քանակով գուցե թույլ տան մարդիկ վերադառնան, որ այնտեղ Disneyland սարքեն եվրոպացիների համար, ցույց տան, որ մենք հայերին չենք ճնշել, տեսեք, հայեր, որոշ հայեր ստեղ ապրում են, այսինքն սուտ ստեղծեն, եւ այդ հայաթափման, էթնիկ զտման բանը հանեն, էլի, որ մարդիկ չտեսնեն, որ այսպիսի բան եղել, ուղղակի թաքցնեն իրենց արածը։ Դրա համար կարող է, բայց մեծ քանակով հայերի թույլ չեն տա, որ այնտեղ գնան եւ որևէ կարգավիճակ չեն տա։ Դա պարզ է։ Իսկ ընդհանրապես ինչ վերաբերում է այս վերջի իրադարձություններին, մենք դարձանք պատմության մեջ առաջի ազգը, որը համաձայնվեց կուշտ փորի համար իր ժողովրդի մի մասը հանձնել, ցեղասպանություն տեսնել, եւ մենք դարանք մի քանի ռեկորդ խփեցինք, մենք դարանք պատմության մեջ առաջի ազգը, ում ղեկավարը ասում է, որ մեր ժողովրդին ցեղասպանում են, էթնիկ զտում է գտնում, բայց դա մեր պրոբլեմը չէ, ուրիշները պետք է դրանով զբաղվեն, այսպիսի բան պատմության մեջ չի եղել երբևիցե։ Եվ մենք դառանք առաջի ազգը, որի ղեկավարը պատերազմը պարտվելով հետո ասեց, որ դա իմ մեղքը չի, դա արել են ինձանից առաջ, եւ ես պետք է մնամ իշխանության։ Այս երեք բանն էլ պատմության մեջ որևէ երկրում չի եղել երբևիցե։ Տեսեք, մենք խոսում ենք իշխանությանը մնալու մասին, ըստ էության մենք նաև խոսում ենք կնդիմության տապալվելու մասին, հա։ Որն է պատճառը, եթե աշխարհակահաղական տեսանկյունից նայենք, հա, որ հնարավոր չի այս պահին հեռացնել Նիկոլ Փաշինյանին, որովհետև մենք մի կողմից տեսնում ենք արևմուտքի մեծ եռանդում աջակցությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, մյուս կողմից տեսնում ենք առնվազն Ռուսաստանի Դաշնության անտարբերություն, այսինքն որևէ այլ ուժի չաջակցելը։ Չնայած ասում եմ, դա Ռուսաստանի այսպես պետական ավանդույթների մեջ չի մտնում, այդ գունավոր հեղափոխությունները, չգիտեմ, հեղաշարժումներ, ռուսները ավելի սովոր են ինչ-որ բանակով ինչ-որ տեղ մտնել, հա։ Այնուամենայնիվ, այս իրավիճակը հաշվի առնելով շատ տրամաբանական է ամբողջ մեղքը գցել ընդդիմության վրա, ասել, այո, դուք չեք ուզում իշխանություն փոխել։ Ընդդիմությանը չհաջողվեց որևէ բան անել, եւ սա առաջի անգամ չէ, այնտեղ որոշ մարդիկ կան, որոնց ազնապես որևէ բան չեմ ուզում ասել, որևէ մեկին վիրավորել չեմ ուզում, բայց արդեն երրորդ անգամ է կամ չորրորդ անգամ է, որ ամեն ինչ տապալում են իրենց մոտ, դա չի ստացվում։ Ինչու այդ մարդիկ առաջ եկան, ես չգիտեմ, իրենց ասում էին, մի քանի անգամ հուշում էին, որ դուք չպետք է գաք, դուք դուրս մի եկեք, որովհետեւ ժողովուրդը գնում է տուն, ձեզ չեն ուզում, բայց նրանք ցավոք սրտի իրենց եսասիրության զոհ գնացին։ Եվ հետո ըստ որոշ տեղեկությունների այնտեղ վեճեր էին գնում, թե ինչպես է հետո։ Այնուամենայնիվ, ենթադրենք, վեճեր չկային, ժողովրդին տուն չէին ուղարկել, չնայած ժողովուրդ ասելով մենք նկատի ունենք ամենաշատը 20-30,000 մարդու, այսինքն դա քիչ չէ։ Քիչ չի, բայց ժողովուրդ էլ չի։ Այն իմաստով, որ Հայաստանը այնուամենայնիվ 3 միլիոն անձ բնակություն է։ Ենթադրենք, այդ բոլոր ձեր նշած թերությունները չկային ու չկա աշխարհակահաղական աջակցություն, հնարավոր է փոխել իշխանությունը։ Հնարավոր է, թե չէ, ես ուզում եմ հավատալ, որ հնարավոր է, քանի որ շուտով, եթե այսպես շարունակվի, Հայաստան կարող է չլինել, մեծ ռիսկեր կան նոր հարձակման հարավում, դուք գիտեք, այնտեղ զորքեր են կուտակվում, որևէ ձևով որևէ մեկը մեզ երաշխիք չի տալի դրա դեմ, այլևս չի կարելի վստահել ոչ Ռուսաստանին, ոչ Արևմուտքին, դուք տեսակ դա, մեծ ռիսկեր կան, եթե նրանք մնան, մենք կարող ենք մնանք առանց հայրենիք։ Ինչ վերաբերում է ժողովրդին, ես այդքան էլ չեմ մեղադրի ժողովրդին, որովհետև նախ նրանք տեսան, թե ովքեր են այդ կոմիտեի անդամները եւ չհավատացին այդ մարդկանց։ Ես վերադառնում եմ այդ ընտրությանը, քաղաքապետի ընտրությանը։ Այս կուսակցությունը անգամ իր ղեկավարի միջամտելուց հետո նրանք հավաքեցին 2-3,000 մարդ, այն էլ ռայոններից բերած, եւ Երևանում ստացան 9%, այսինքն ժողովրդի մեղքը չէ, ժողովրդին պետք չէ մեղադրել, ուղղակի չկարողացան նոր լիդեր, այլ ընտրանք ցույց տալ ժողովրդին։
Հասկանալի է, վերադառնալով աշխարհակահաղական խնդիրներին, Արցախ հիմա դարձել է միայն Մոսկվայի և Ադրբեջանի բանակցությունների թեմա, չնայած իշխանությունները քարոշական դաշտում համոզում են, որ Արցախը տանք հանգիստ ապրենք և սրանով է պայմանավորված Հայաստանի դուրս գալ այդ խնդրի բանակցային պրոցեսից, մենք տեսնում ենք Արցախը տվել են, բայց ոնց որ հանգիստ ապրելու հնարավորությունները չի երևում։ Ինչու Փաշինյանն այդքան միամիտ էր, որ կարծում էր, թե Արցախը անձնելով Հայաստան այլևս խնդիրներ չի ունենալու։ Նախ առաջի մասը, այո, մենք հանգիստ չենք ապրելու, տեսնում ենք, որ չեն հրաժարվելու նրանք Զանգեզուրի միջանցքից, և հիմա Պաղեստինում այս իրադարձությունների կոնտեքստում հնարավորություն է ստեղծվում նոր հարձակման համար, քանի որ աշխարհի ուշադրությունը շեղված է դեպի Իսրայել-Պաղեստին, Իրանի ուշադրությունը նույնպես շեղված է, և Ռուսաստանի ուշադրությունը, և այստեղ Թուրքիան ու Ադրբեջանը իդեալական հնարավորություն ունեն ուժով այդ հարցը լուծել, կամ երկրորդ ճակատ, կամ սադրանք սկսել Իրանի դեմ, Ադրբեջանի տարածքից։ Մենք հանգիստ չենք ապրել, նրանք անկլավներ են ուզում, նրանք մեր եկեղեցիներն են ուզում, նրանք ուզում են, որ այստեղ 100,000 որ ադրբեջանցիներ վերադառնան, իսկ մեր ժողովուրդը կարծում է, որ կարող են ուտել խմելով, փող աշխատելով, ինչ-որ ձևով պահկվել թուրքական բանակից։ Դե այնպես են կարծում, նրանք իմ կարծիքով նրանք կտեսնեն շատ շուտով հետևանքը սրա։ Իմ կարծիքով, գիտեք, սա գործակալական ինչ-որ ցանց է, որը շատ լավ ֆինանսավորվում է արտասահմանից։ Կարծիքը որն է, դա ակնհայտ երևում է։ Դա ակնհայտ է, մի 20 միլիոն դոլար կարծեմ ստանում են տարեկան, որպեսի այս… Փոքր թիվ եք ասում։ Հա, դե ուրեմն չգիտեմ թվերը, գուցե ավելի մեծ են։ Եվ այս քարոշչությունը շարունակվում է, և մեր մարդկանց այսպես համոզում են, որ ակնհայտ բանը պետք է անտեսել, բայց ինչ-որ տեղ լսած բանը, դա ավելի ճիշտ է, քան ակնհայտ բան։ Այսինքն մենք ակնհայտորեն պարտվում ենք պատերազմում, տապալում ենք և բանակցությունները, և պատերազմը, և իրենց ասած խաղաղության դարաշրջանը, բայց դա իրենց մեղքը չէ։ Դե մեզ ասում, տեսեք, Փաշինյանը ուղի ասում են Գրանադայում կարևոր հաղթանը արձանագրում են կարել, առաջընթաց, ուղղակի պրոբլեմն այն է, որ Ալիևը չի ստորագրել այդ թղթի տակ, իր աշխատակազմի ղեկավարը ասում են հաղթանակ ենք տարել Գրանադայում, իրենց քարոզիչներն ասում են Ալիևը վախեցավ գնալ Գրանադա, դա Հայաստանի ձեռքբերումն էր, ինչու պետք է վախենար։ Եվ ընդհանրապես արևմուտքի հարթակով Ալիևը ստացավ այնինչ ուզում էր, հիմա այնտեղ գնալու իմաստը ո՞րն է։ Դե այստեղ ասում եմ, այստեղ հոգեբույժ է պետք։ Նախ մենք ունեինք նոյեմբերի 9-ի պայմանագիրը, բայց մենք նեղացանք Ռուսաստանից, փախանք Պրագա և Ղարաբաղը հանձնեցինք, հետո դա ռուսների մեղքն է, այսինքն ռուսների մեղքն է, որ մենք հրաժարվեցինք այդ պայմանագրից, փախանք արևմուտք։ Ասում եմ, սա հոգեբուժական ինչ-որ խնդիրներ է։ Ինչ հաղթանակ կարող ենք մենք կոչել, ինչ-որ պայմանագիր, նախ ցեղասպանություն տեսանք 100 տարվա ընթացքում, 100 տարվա այս ժամանակաշրջանում, կարելի ասել երկրորդ կամ երրորդ կամ չորրորդ, նայես ոնց է քաշվում, Աբդուլ Համիդ 15 թիվ, 20-ական, հիմա էլ սա, գուցե կամ երկրորդ կամ չորրորդ, դա է հաղթանակը երևի, որ մենք հիմա բոլորս կոտրված ենք, մեր ժողովուրդը մեծ մասը հիմա ուզում արտագաղթի։ Ես շատ եմ խոսում մարդկանց հետ, մեծ մասը հիմա գրին քարտի մասին են խոսում, գլենդել գնալու կամ Մոսկվա գնալու կամ Եվրոպա գնալու մասին։ Իշխանության ներկայացուցիչներն են կարծես գրին քարտից փորձում օգտվել։ Այո, որովհետև դա իրանց ծրագիրն է, մեզ պետք է քաղցր կյանք, մեզ հայրենիք պետք չի, մեզ պետք է դոլար, եվրո, արտասահման գնալ գալ, փալասներ առնել ու կուշտ փոր, ոնց են ասում, չորտեղ փորը կուշտ, տեղը չոր։ Նրանք այդպես էին ուզում, սա իրանց ծրագիրն էր, դրա համար ասում են, որ սա հաղթանակ է։ Հիմա անկլավները, որ մենք զիջել ենք, թե չենք զիջել, ինչ-որ բան հնարավոր է պարզել այստեղ, այսինքն դեռ չենք զիջել։ Բայց գոնը եթե կարողանում ենք Վրաստան ու Իրան գնալ, ուրեմն դեռ զիջած չի։ Հա, դե այնտեղ կլինեն անկլավներ, նրանք կպահանջեն դա, և այնտեղ ինչ-որ զինուժեր կտեղադրվեն, որպեսզի մեզ պահել այսպես պրիցելի տակ, որ երբ ուզենան մեր վրա կրակեն, երբ ուզենան փակեն այս ճանապարհը, և հետո մենք արդեն կսկսենք արցախցիների պես փախնել այստեղից։ Դա է նրանց ծրագիրը, այսինքն հաղթանակը որ մասն է, ես չգիտեմ, անգլերեն կա բան հոգեբանական մի, ես երևի ես կսկսեմ հոգեբանությունով զբաղվել արդեն, բան տերմին կա denial, այսինքն երբ մարդը մերժում է իրականությունը, այսինքն իրականության մեջ մենք այս 5 տարվա ողբերգության մեջ ենք ապրում, գնալով ավելի վատանում է մեր վիճակը, բայց դա մենք մերժում ենք իրականությունը և խոսում ենք հաղթանակների մասին, երևի նրանց վերջի հաղթանակը կլինի, երբ որ վերջի հայը վազի Զվարթնոց օդանավակայան կամ Վրաստանի սահման և փրկվի այստեղից, ինչպես արցախցիները փրկվեցին, երևի դա կլինի ինձ վերջնական հաղթանակը։ Ի վերջո ցավալի բան եք ասում, բայց իրականությունն եք ասում, որովհետև մենք գնում ենք Արցախում ըստեյության ժողովրդի դուրսբերումը համարվեց հաղթանակ, այսինքն դա արտագաղթ է,
Da, nrans ծրագիրն էր, դա արտասահմանից տրված ծրագիրն էր, հայ ժողովրդին համոզել, որ բոլոր իրենց ողբերգության պատճառը դա նախկիններն են, իհարկե նրանք շատ սխալներ են արել, բայց հիմա այնպես չէ, որ հիմա ոչ օլիգարխներ կան, ոչ կոռուպցիա չկա, դա էլ է սուտ, հիմա էլ կա. Այսինքն համոզեցին, որ բոլոր դժբախտությունի պատճառը դա նախկիններն էին, Ղարաբաղն էր եւ Ռուսաստանը. Նախկիններից պրծանք, Ղարաբաղից պրծանք, հիմա մնաց Ռուսաստանը, նրանց էլ պրծանք. Հիմա տեսեք, մինչև Արցախի հայաթափումը արևմտյան տարբեր առաջնորդներ խոսում էին, որ նրանք թույլ չեն տա, որ իրենք Արցախի կողքին են, հայերի կողքին են, ու հետո պարզվեց ինչպես են կողքին, ոչ մի ձևով չօգնեց Արցախի հայերին մնալ իրենց հայրենի տներում, բնակավայրերում, հիմա արդեն Հայաստանի կողքին են կանգնում այդ նույն առաջնորդները. Բլինքենը Արցախի հայաթափումից հետո ասաց, որ զանգահարել է Ալիևին, ասել է, որ վերջ, այլևս ռազմական գործողություններ չպետք է լինեն, բայց երեկ չէ առաջ օրը Պոլիտիկո պարբերականը հրապարակեց մի տեղեկատվություն, որ Բլինքենը իշխանության ներկայացուցիչներին ասել է, որ առաջիկա շաբաթներում Ադրբեջանը պատրաստվում է մտնել Հայաստան, հետո հրապարակային կիսահերքումով այսպես լղոզեցին այդ պատմությունը. Ինչու են իրենք իրենց այդ մեդիա հարթակներով հասցնում աշխարհին, որ կամ հայությանը, որ Ադրբեջանը մտնելու է Հայաստան, եթե մտնելու է, իրենք սանկցիաների ձևերը գիտեն, Ռուսաստան, Իրանը լավ փորձառություն է իրենց համար, ինչու է սանկցիաները չեն կիրառվում, որտեղ այնտեղ որպեսզի կանխարգելվի, հա, ոչ թե այս անգամ Հայաստանը հայաթեփելուց հետո Բլինքենը զանգի ասի, այլևս ոչ մի ռազմական գործողություններ, այլ ի սկզբանե կանխեն դա։ Եթե հիշում եք, անցյալ տարի մենք դրա մասին խոսում էինք, ես էի ասել, կոնկրետ պետք է հարց տրվի, դուք ինչ եք անելու, եթե սկսվի էթնիկ զտումը Արցախում, որտեղ գնում է դեպի էթնիկ զտում։ Պատասխան չկար։ Արևմուտքը անում է նույն բանը, ինչ անում էր 100 տարի առաջ, 130 տարի առաջ, գեղեցիկ խոստումներ, հայտարարություններ, բայց ոչ մի ռեալ գործողություն։ Նրանք Ադրբեջանում շահեր ունեն, գիտեք, նավթի, գազի կոնտրակտներ ունեն, նրանք չեն հրաժարվել դրանից մեզ համար, մենք իրենց համար կարևոր չենք, նրանք համանափակվել են այդ խոստումներով, հեռախոսազանգերով կամ իմեյլներով, լավ, Instagram-ի վրա չեմ գրում դեռ։ Այսինքն դա անում են մի քանի պատճառով, առաջինը, որ ստանան հայ սփյուռքի ծայները, որ հայերը իսկապես այնտեղ հավատան, և նրանք մեզանից էլ ավելի միամիտ են սփյուռքահայերը, հավատան, որ նրանք ինչ-որ զանգերով հարցեր են լուծում, չնայած տեսեք Ուկրաինայում զանգերով չեն լուծում, ոչ էլ Իսրայելում են զանգերով հարց լուծում, նավատորմը միազելնանգների մոտենում է Իսրայելին, այնտեղ զանգերով հարց չի լուծվում, այնտեղ գործով է հարց լուծվում, երբ որ շահեր կան։ Եվ տեսեք, որ օրինակ Իսրայել, երբ գործը վերաբերում է Իսրայելին, ամբողջ արևմուտքը կանգնում է Իսրայելի մեջքին։ Անգամ Ուկրաինան էլ մոռանում է բախ։ Այո, անգամ Ուկրաինան մոռաց։ Այսինքն, երբ որ նրանք շահեր ունեն, երբ որ ինձ պետք է, նրանք գիտեն գործանելը ոնց է լինում։ Մեր դեպքում մեզ դատարկ բարեր են տալիս, առաջինը սփյուռքի ծայրը։ Եթե մենք դատարկ բարերով բավարարվում ենք, ի՞նչ անել այդ։ Դե մեր ժողովուրդը, ասում եմ, կրթության համակարգը կորցրել ենք, և այստեղ գործում է շատ մեծ աղանդ։ Սա աղանդ է, ես մի քանի հանդիպում ունեցա վերջերս, և համոզում եմ, որ սա աղանդ է, ինչպես օրինակ Յահովայի վկաները, ինչ-որ ուրիշ վկաներ են մեր մեջ գործում, ֆինանսավորում են արտասահմանից, որտեղ նրանց խոսելու ձևը, նրանց փաստարկ ներկայացնելու ձևը, այդ կույր հավատքը, փրկիչի, հա, այդ բանը, սա աղանդ է։ 70-ական թվականներին կար մի աղանդ Միացյալ Նահանգներում, People's Temple, ժողովրդական տաճար, որի ղեկավարը Տիմ Ջոնս էր, թե Ջիմ Ջոնս էր, Ինդիանայից, համոզեց մարդկանց, որ գալու է ապոկալիպսը, և նրանք պետք է ինքնասպանություն գործեն, և մոտ 900 հոգի Գույանայում մի կղզու վրա միանգամից ինքնասպանություն գործեցին, սա մինչև սեպտեմբերի 11-ը ամենամեծ կորուստ։ Համոզող գոնե ինքնասպանություն գործեն։ Այո, միացին, հա, հա, դե ինքը չմնաց, հետո փախավ Գլենդել։ Այսինքն ինքը ոչ չեր մնաց այն ամենը։ Չեմ հիշում, կարծեմ ինքն էլ իրեն սպանեց, բայց 900 մարդ իրենց համոզեցին, որ նրանք պետք է ինքնասպանություն գործեն։ Այսինքն աղանդները դա շատ վտանգավոր բան է, եւ Հայաստանում մեծ թվերով կան աղանդավորներ, իմ կարծիքով նրանք ինչ որ ձևով առնչվում են այս խմբի հետ, քանի որ իհարկե դա ակնհայտ է, որովհետեւ այդ 18 թվին էլ նաեւ այդ աղանդավոր անկախ խմբերի աջակցությունը Փաշինյանի ականայդեր։ Իսկ ինչ որ տվյալներ կան դրա մասին, որովհետև ես համոզվում եմ, որ դա շատ լուրջ ուժ է։ Հայաստանում առնվազն 300 000 մարդու մասին է խոսքը։ Իսկ դա փոքր թիվ չէ։ Ես չեմ զարմանում, որովհետև տեսնելով նրանց խոսելու ձևը, իրենց այդ պատասխանները, այո, մենք պարտվեցինք, բայց դա մեր մեղքը չէր, կամ դե պետք է զոհաբերեինք Արցախը, պետք է զոհաբերեինք, որ լավ ապրենք, ասում ենք, իսկ հիմա, որ Թուրքիան մտնի Սյունիք, Ադրբեջանի հետ, դուք ո՞նց եք լավ ապրելու, սա իմ երկիրն է, մենք լավ կապրենք, մենակ իմ գործը լավ, դե պետք է մենք կգնանք այստեղից, բան։
որևէ տրամաբանություն այդ մարդկանց մտքի մեջ չկա, այսպես խոսում են աղանդի անդամները։ Մի ազգ, որտեղ զոհված զինվորի ծնողը ասի, ես իմ որդուն կորցրել եմ, բայց ձեռք եմ բերել ձեզ, այսինքն նա նոր Քրիստոսն է, սա մենք արդեն դուրս ենք գալիս ռացիոնալ խոսակցության շրջանակներից և մտնում ենք սեկտա, սա կոչվում է աղանդ, կրոնական սեկտա։ Լավ, ինձ սպասել Բլինքեն այդ խոսքից հետո։ Ոչ մի բան, նրանք ոչ մի բան չեն անի, և նրանք ճիշտ են ասում, իսկապես լինելու է, որևէ, կա, ես չեմ ուզում պեսիմիստ լինել, բայց հնարավորությունը բարձր է, որ կարող է լինել երկրորդ հարձակում, քանի որ ամբողջ նախ մենք արդեն ապրում ենք երրորդ համաշխարհային պրոքսի պատերազմի պայմաններում, այսինքն մեծ տերությունները, քանի որ ունեն միջուկային զենք, ուղղակիորեն չեն արճակատվում, բայց գնում են պրոքսի պատերազմի։ Սա արդեն երրորդ խոշորագույն պատերազմն է լինելու բանու միջին արևելքում, Իրանը կարող է ընդգրկվել, Իսրայելը միանգամից կպատասխանի, Միացյալ Նահանգները միանգամից կընդգրկվեն։ Եվ դա ուշադրությունը շեղելու է մեզանից, այստեղ թուրքերը կանեն նույն բանը, ինչ որ արեցին 100 տարի առաջ, իրենց հարցերը լուծել են, Ռուսաստանն էլ ի վիճակի չէ հիմա այնենց կանգնեցնել։ Նենց որ մեծ ռիսկեր կան, և այսպիսի վտանգավոր իրավիճակում ունենալ այսպիսի ղեկավարություն, դա ինքնասպանություն է։ Եթե մեր ազգ ուզում է ինքնասպանություն գործել, մենք ինչպես կարող ենք կանգնեցնել։ Հասկանալի, շնորհակալ եմ, պարոն Խաչիկյան, ես շեշտ եմ զրուցում էի Արթուր Խաչիկյանի հետ, տեսություն կանգնեցնել։